շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչ կանել փորձենք նահատական տարար, որ հատկապես Տիգրանն ասում են, ես լրիվ համաձայն եմ, որ այնպիսի խաղաղ համաշխարհային մակարդակի խաղացողներ, ինչպիսի են Ռուսաստանն է, ու Ամերիկան, Սաուդյան Արաբիան, նավթային շուկա հետ եմ ասում, ամեն մեկն էլ իր հաշվարկները արել, բայց բոլոր դեպքերում այդ Սև Կարապի հանգամանքը աշխատում է։ Ոչ ոք չէր կարող կանխատեսել, որ այսպիսի իրավիճակում կհայտնվեն, ասենք այսօր առավոտյան արթնանում ենք, մեկ էլ Տրամփի հայտարարությունն է կարդում, որ 30-ներով Եվրոպայի մուտք, Եվրոպացիների մուտքը փակվում է։ Նու աննախադեպ երևույթ է։ Ու միանգամից դրանից հետո հիմա նայում եմ ռուսական շուկան, երբ որ երեք ինչ-որ ձևով կանոնակարգվել էր կամ կարգավորվել էր, 35-36 դոլարի կարգի էր նավթը, միանգամից արժե զրկվում է, միանգամից ռուսական շուկան հիմա փլվում է, հիմա նայում եմ 3.5-4% արդեն երկու հայտնի բորսաներում գների անկումա տեղի ունենում, այսինքն այս աշխարհակաղակական պատերազմը տնտեսական գործիքներով էական նշանակություն է ձեռք բերում, և սա չի կարող չազդել ամբողջ համաշխարհային տնտեսության վրա, և մեր վրա առավելևս, որովհետև դուք շատ լավ ներկայացրեցիք այն հիմնական ազդեցությունը, որ ունի Հայաստանի տնտեսության վրա Ռուսաստանի տնտեսությունը, մենք իհարկե այս տարիների ընթացքում ավելի ենք ինտեգրվել, 14 թվականից հետո էլ, և այդ առումով Ռուսաստանի տնտեսության ազդեցությունները ավելի զգալի կլինի մեր վրա։ Եվ ես չէի կրկնվի ինչ-որ կորեկաները ասեցին, ուղղակի մի երկու երևի հանգամանք, որը այսպես թե այնպես պետք է հաշվի առնենք։ Սա իմ առաջին իմ անձնական տեսակետ, որպես տնտեսագետ, ես գտնում եմ, որ Տիգրանը շատ ճիշտ ասում, ոչ միայն մենք, այլ ընդհանրապես աշխարհը պետք է պատրաստ լիներ այս ճգնաժամին։ Եթե ցիկլային ենք նայում, արդեն ժամանակը մոտեցել էր, հա, տենց եթե նայում ենք, և երկրորդը զգացում էր, որ այն ինչ-որ տեղի ունենում համաշխարհային շուկայում շատ արհեստական է, բարձացում է, եսի նկատ ունեմ արժեթղթի, երբ որ Dow Jones-ը կամ Nasdaq-ը կամ մյուս ուղղակի ռեկորդներ էին սահմանում, այդ թվում նաև ռուսական ընկերությունների համար։ Ինչ-որ մի բան պետք է կտրվեր, տենց չի լիներ անընդհատ։ Այս առումով պետք է պատրաստ լինեինք։ Երկրորդը այս աշխարհի նավթի հետ կապված խնդիրը ինչ-որ և արհեստական էր, և արհեստական չէր։ Եվ հասկանալ է, որ երկար համերաշխությունը իրար հակառակ քաղաքականություն կամ տրամաբանություն ունեցող տնտեսական առումով երկրների երկար չի կարող շարունակվել։ Եվ հիմա էլի ա լինելու, այստեղ իհարկե Ամերիկայան մակամտնի խաղի մեջ, իրան ձեռք չի տա, որ 32 դոլար անգրի, բայց տեսեք, այսօր էլի նայում ենք Քուվեյթը, Իրաքը հայտարարեցին, որ այնպիսի արտոնություններ են սահմանում եվրոպական երկրների համար, որ 12 դոլարը միայն եվրոպացիներին զեղչ են անում։ Այսինքն Ռուսաստանը այս կռվի մեջ ինչքանով պատրաստ կլինի, ինչքանով է հաշվել, որտեղ այնտեղ էլ շատ կարևոր մի հատ տեղեկություն կար ամսի 6-ից առաջ, երբ որ Ռուսաստանը մերժեց շարունակել այդ պայմանավորվածությունների կատարումը, ռուսական արդյունահանողների, նավթ արդյունահանողների մեջ է մեծ վեճ եղել, և հաղթերը ասում են Իգոր Սեչինի տեսակետը։ Հա, ինչքանով է Ռոսնեֆտը հաշվի առել Ռուսաստանի այսօրվա տնտեսական հզորությունը և մնացածների մասնակցությունը, ես չգիտեմ, որովհետև միգուցե անկախատեսել է։ Հիմա կանք մեր խնդիրները։ Ինչ պետք է մենք անենք։ Առաջինը ես համաձայն եմ, որ մենք հիմա ավելի պատրաստ ենք նաև այն առումով, որ մեր տնտեսության ներքին մրցունակությունը մի քիչ մեծացել է։ Այն մենաշնորհային վիճակը, որ կար 3-4 տարի առաջ, հիմա շատ ավելի մեղմացել է, բայց ինչքանով դա մենք հիմա կզգանք, ինչքանով դրա ազդեցություն կունենա, որ մենք կարողանանք այս հարվածի տակից դուրս գալ։ Մենք ներքին ռեսուրս ունենք, ոնց որ թե ունենք, ես նայում եմ ինչ կարելի անել։ Անցյալ տարի բոլորս գիտենք, որ պետական բյուջեի մի լրջագույն գումար չծախսվեց կապիտալ ծախսերի համար։ Մոտավորապես։ Հիմա ժամանակն է, որ պետությունը հենց իր մասնակցությունը սրանով ակտիվացնի, այսինքն այդ գումարները կա և նախատեսված է նաև, որ այս տարի պետք է լինի, այսինքն ինչ-որ առումով են, ինչ-որ նմանում է Տրամփը 300 միլիարդ հայտարարեց, որ ինքը ներդրումներ կանե։ Այսինքն պետությունը շատ ակտիվորեն իր մասնակցությունը տնտեսության մեջ պետք է մեծացնի, այսինքն պետության պարտավորությունները բյուջետային պետք է շարունակի կատարել։ Երկրորդը իհարկե հնարավորինս չափ, ոչ թե հնարավորինս չափ, այլ ուղղակի պարտավոր է ինքը այդ մասն մենաշնորային իրավիճակները երկրում ուղղակի չեզոքացնել։ Խոսքը վերաբերում է նաև հենց նավթամթերքների շուկային։ Շատ ճիշտ եք նկատում, որ երկու տարվա ընթացքում այն շուկանը, որ ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, շարունակում են նույն ներկրողները, շարունակում են նույն վրացական կողմի սենց ազդեցությունը մեր երկրի կարևորագույն նշանակություն ունեցող ապրանքի ներկրման վրա,
նույնիսկ պետական մակարդակով երևի չի ստացվում, բայց ես չգիտեմ ինչքան կարա այս ամեն ինչը շարունակվի, մանավանդ որ գիտենք ինչա տեղի ունենում։ Ասենք $50 տեղափոխման գինը, ես կարող եմ մի քիչ եսկո մի քիչ ենգոմ, բայց ովքեր անհատական անհատապես ուզում են ներկրել նավթամթերք, ասում են $120 ենք մենք բերում վրացական երկաթուղին։ Պայմանը հետևյալն է, որ 200,000-ից ավելի տոննայի պատվեր պետք է տաք, որ բերեք։ Մի անհասկանալի, մի աննորմալ երևույթ։ Եվ երբ որ խորանում եք ինչ է տեղի ունենում, պարզվում է, որ ժամանակին Հայաստանի այստեղի պաշտոնյաները մեկ տարի առաջ ներքին պայմանավորվածություն ունեցել, որ մենք էս… Այո, մեկ տարի առաջ։ Այդպիսի պայմանավորվածություն են ունեցել, որ մենք շարունակում ենք այսպես աշխատել, որովհետև այդտեղից իրանց էլ գումարներ հասել։ Իմ տեղեկություններն այդպիսին են։ Եթե հետաքրքրում է այս մասով մի քիչ շեղվեմ ես մի քիչ հետաքրքրություն ունեի այն առումով, որ ինձ վրացական մի միջոցառման ժամանակ վրացի գործարար մոտեցա, որ ասեց ինքը զբաղվում է ռումինական նավթի ներկրմամբ Վրաստան, կարող ենք մենք այստեղ բերել, ասի դե մեր մոտ բացվել է, շատ լավ կլինի, որտեվ գնային, ասեց ես էլ եմ տեսնում, ու այս մարդը մի տարի ու երևի 3 թե 4 ամիս է զբաղվում է սրանում, ոչ մի հաջողություն, Վրաստանում դատերի մեջ է երկաթուղու հետ, այստեղ ինչ-որ խնդիրներ է ունեցել ժամանակին սահմանում, ու չի կարողանում այդ մարդը ուղղակի նավթ ներկրի, երբ որ ինքը Վրաստան նավթա ներկրում, ռումինական ընդեղ ընկերություն կա։ Եվ ես ամեն ինչի ձեռներով եմ ես այս հայտարարությունները անում, ես գտնում եմ, որ սա ամենաբարձր մակարդակով լուծվող հարցերից մեկը պետք է լինի, որտեղ գոնե, եթե մենք ինչ-որ կորուստներ ենք ունենում մնացած խնդիրներում այս ճգնաժամային իրավիճակում, գոնե կարող ենք ակնկալել, որ ասենք բենզինի գինը մայիսից է, չէ, ֆյուչերսը հիմա մայիս է վաճառում, ասենք գոնե հունիսին կարող է դա ինչ-որ որոշակի տոկոսային հարաբերությամբ իջի։ Եվ մի իմ անհանգստություններից մեկը կիսեմ, որը ինքը տղաների չասին, բայց կարծում եմ դա մտքերում ես բոլորս կա, որտեղ արտահանման կարևորագույն մեր ապրանքատեսակներից պղինձն է, ցավոք սրտի դա անցյալ տարվա մարտի համեմատ $1,200 տոննայի նկատմամբ ընկերակինը, և այստեղ իհարկե կախված է հիմնականում կորոնավիրուսից, թե հունիսից հետո կորոնավիրուսի խնդիրը ոնց կլուծվի, սրահարցներ կարող է լինի, բայց այդ բարձիկների մասին, երբ որ մենք խոսում ենք, երբ որ մենք ասում ենք, որ ընդհանրապես մի արտահանման կախվածության վտանգը կա մեր մոտ, մենք պետք է հիմա էլ առավելևս հասկանանք, որ պետք է հնարավորինս չափ նոր, այսպես ասեմ, բնագավառներ ասեմ, նոր մոտեցումներ ցուցաբերենք, հատկապես տնտեսության զարգացման հեռանկարի առումով, այսինքն կառուցվածքային փոփոխությունների մենք լրջագույն կարիք ունենք, և իհարկե այս իրավիճակից դուրս գալու միգուցե կպարտադրի, որ իշխանությունը շատ ավելի լարջ ինստիտուցիոնալ փոփոխություններին կառանձնա, որտեվ մենք չենք կարող դիմակայել, եթե մենք չունենանք նորմալ կառավարվող երկիր, որի խնդիրը մենք այսօր ունենք։ Առայժմ ես կանա։ Շնորհակալություն։